stata, düzümün oranın gelişimine de spor, santrafele ilan sporso, ilan biteritero, ilan avakabilmaz sünkünlerov ve bay harcelov, zeseli dağısmen, planavınız kan, veya planavınız. Our programs are designed to build capacities in three areas, which is intellectual capacity, financial capacity, and network capacity. We realize that without any one of these things, a startup can't survive. So we really tailor and focus our programs to enhance each one of these areas. Գործիքներ ենք մենք ստեղծում, որպեսի համակարգչային տեսողություն այսպես ասած աշխատի 3 տարի առաջ ենք սկսել ու անդադար աշխատում ենք դրա։ Երկու մասից է բաղկացած, մեկը, որ գործընկերներին են փոխվում իրենց աշխատանքները, դրան ավելի հեշտ, ավելի արագ ու ավելի լավ աշխատան, իսկ մյուս կտորը ընկերություններին ապահովեն և լավ մարդկանց պեսում։ Մենք փորձում ենք նաև ժամանակը, որ մարդիկ փորձում են հերթերում և միաժամանակ փորձում ենք օգնել բիզնեսներին սպասարկել ավելի արագ գործիքի սպասել, բարձրացնել իրենց արդյունավետությունը։Սերվիս Թայթնը առաջին յունիկորնը ունի հայ հիմնադիրներ։ Ընկերությունը զբաղվում է SaaS software-ով, տնային ծառայությունների բիզնեսները աշխատացնելու համակարգով։ Ես Զանգի հիմնադիրն եմ, զբաղվում եմ կոմունիկացիոն տեխնոլոգիաների ստեղծմամբ, ծանոթ Զանգի Messenger-ի public messenger, բայց իրականում մենք ավելի խորն ենք, տեխնոլոգիական ընկերություն ենք, ստեղծում ենք տեխնոլոգիաներ, ունենք նաև Զանգի for business. Scaling-ը իսկապես ավելի շատ աշխատանք ու ավելի շատ operations ու ավելի քիչ, չգիտեմ, ռոմանտիկա եւ entrepreneurship, ինչ կարծիք եք այդ մասին։ Ներգրաված լինել, կարևոր են այդ հիմնասյուները, որոնք ամենուր պետք է շատանան։ Պետք է ընկերությունը ունենա կոնկրետ առաջնություն, հա, ստարտափ, իմանա ուր է գնում, ունենա ինչ-որ առումով լավ ինպակտ ունենա, լավ բան լավ ազդեցություն ունի ճապատին, այն համայնքին, որը աշխատում է, անհատն է, ով որ ընտրել այդ ստարտափը կամ այդ ընկերությունը, ինքնին պետք է ունենա ազատություն զարգանալու, աճելու, հավատալու ընկերությանը։